Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականի հունիս ամսին աղեղնավոր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի աղեղնավորներին։ Սիրելի աղեղնավորներ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է սեր, լինելու է երջանկություն, լինելու է նոր ձեռքբերումներ, միություն։ Այն աղեղնավորներ, ովքեր որ ամուսնացած չեն, հատկապես սա վերաբերվում է արական սեռի ներկայացուցիչներին, սիրելի տղամարդիկ, սիրելի տղամարդիկ, ձեր կյանքի մեջ մտնելու է այնպիսի անձնավորություն, այնպիսի կին, որի հետ դուք ունենալու եք երջանիկ համատեղ կյանք, լինելու է ամուսնություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների ֆինանսական ոլորտում 2026 թվականի 2026 թվականի հունիս ամսին։ Գիտեք ինչ, սիրելի աղեղնավորներ, հունիս ամիսը ցույց է տալիս, որ այնպիսի իրավիճակ է լինելու, որ դուք վախենալու եք, առաջ գնաք։ Ընդհանրապես մեր աղեղնավորները իրենք վախենալու այդ ձևի ցանկություն ու էներգետիկա չունեն, բայց այստեղ ցույց է տալիս, որ հնարավոր է առաջարկություններ լինի, հատկապես գործնական, ֆինանսական ոլորտում, որը դուք չկարողանաք անմիջապես ընդունել։ Գիտեք ինչ, սիրելի աղեղնավորներ, խորհուրդ եմ տալիս, եթե ինչ-որ ֆինանսական գործունեություն եք կատարում, 10 անգամ չափեք, նոր առաջ գնացեք, որովհետև ցույց է տալիս, որ հնարավոր է այդ ֆինանսական գործարքների մեջ որոշակի խնդիրներ լինի, պրոբլեմներ լինի, առանց մտածելու, որ դուք գնաք, հետագայում կանգնել եք ավելի մեծ խնդիրների և բարդությունների առաջ։ Հնարավոր է աշխատանքի առաջարկություն լինի։ Գիտեք ինչ, հնարավոր է սկզբնական շրջանում աշխատավարձը քիչ լինի, այդ դեպքում գնացեք այդ աշխատանքին, որովհետև հնարավոր է, որ հետագայում աշխատավարձը բարձրանալու հնարավորություն լինի։ Այժմ տեսնենք, ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների առողջական ոլորտում 2026 թվականի 2026 թվականի հունիս ամսին։ Սիրելի աղեղնավորներ, ձեր առողջական ոլորտում չկա խնդիր, չկա պրոբլեմ, կա լավացում, կա ապաքինում, ուշադիր եղեք, եթե ինչ-որ էքսկուրսիա եք գնում կամ ավտոմեքենա եք վարում, զգույշ եղեք, որովհետև հնարավոր է որոշակի խնդիրներ լինի, բայց ոչ վտանգավոր շատ։ Ուղղակի թեթևակի ցավ առնի, ուղղակի դուք որ զգույշ լինեք, նույնիսկ նման իրավիճակների առաջ չեք կանգնելու։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի աղեղնավորներ, 2026 թվականի հունիս ամիսը։ Այո, սիրելի աղեղնավորներ, ձեր երազանքները կկատարվի և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, շատ մեծ երազանքներ է կատարվելու, նույնիսկ դուք էլ չեք հավատում, բայց ձեր այդ երազանքները կատարվելու է։ Այժմ տեսնենք ինչ է սպասում։